ինձ թվում է մենք պիտի երկար խոսենք, որ ես քեզ բացատրեմ։ Ինձ բացատրել պետք չի, չեմ ուզում։ Ուղղակի ասա, որ ես ճիշտ եմ ու վերջ։ Եվ Մարա, հանգստացեք լը, թող լը, բայանին հանգստացին։ Մենք սիրում ենք իրար։ Ես ուս մնա դու էլ։ Ես ինձ է կշվստում։ Հանգստացին վարը։ Այստեմ, ինձ նայի վարը։ Թող ասում եմ։ Թող, ինձ նայի։ Դո դու գիտես ինչ է։ Գիտես ինչ է եղել։ Այստե Այդ երևի ես պետք է հարցնեմ, դուք եք ընտանիքով եկել իմ տուն։ Ես եկել եմ, որ խնդրեմ, որ… Ձերնաց, ինչ խնդրես, ինչ խնդրես, Արգամ, ինչ… Ես տեսնում եմ, որ ամեն ինչ խառնվել է իրար, որ… դու որորից ինչ-որ բան ես պասում, բայց… Ձերնըդ կտրի ու դորս արիստեղից… Սպասյալը, թո խոսա, եթե չի մանար, որ տղեն ինչ-որ բան գիտի, չեր գահասնե եստեղ։ Եկել ես, որ ինչ-որ բան ասես, չէ, դե ասա, խոսա։ Մարդը հարցը տալիս, դե խոսա Ռուզան, ինչի համար ես եկել ստեղ, հը։ Հարգամ, վրույրը… Ոչ մի բան չգիտի։ Եկել ես, որ էտ ասես։ Հա։ Դուրս գնա ստեղից Ռուզան։ Գնա։ Գնա ասում եմ։ Ինչ եք ուզում, ինչ եք ուզում, ես ինչա։ Վախեցել ա, հա, սիրտը չի դիմացել, մերա։ Ու ճիշտ արել, որ վախեցել ա, բա գիտի, որ տղեն ինչ-որ բան ա թաքցնում, ինչ-որ բան գիտի ու խապում ա։ Եթե սիրտը չի դիմացել եկել հասել աստեղ, էդ քեզ առիթ չի տալիսը տենց խոսալու։ Ինձ ոչ մի առիթ պետք չի, ովով դու գիտես ես ով եմ։ Գիտեմ, քեզնից էլ լավ գիտեմ դու ով ես։ Ու էդ հերոսություն չի է, որ դրա մասին աչու ձախ տենց գոռում ես, ես քո փոխարեն կամաչեի, ատես չէի հայտարարի իմ մասին։ Դու մի մոռացի, որ քո վրա իրեք դիակ կա։ Ձերդ, իրեք զինվորի դիակ, Վարյոն, Հայկը, Հունանը։ Ու էդ իրեքի մեղքը քո վրա է, էդ իրեքի ընտանիքների անեսքը քո ընտանիքի վրա է, իմ ընտանիքի ձեռում մնա։ Հանգստացի։ Հանգիստ է, թող գնում եմ, հանգիստ խոսա, տենամ ինչ ասել, ու ասա։ Դուրս արիք ասել։ Ինչ պիտի խոսանք, ինչ պիտի խոսանք, ինչ է իր ասում ու իմա ինչ ես անում, Մուրադ։ Դու դու պատիվ ունես, մենք հաց ենք կիսել իրար, էդ թքում ես դու էդ հացի վրա, Մուրադ։ Իմանամ հասկանալով ես խոսում, բերանդ կջարդեմ։ 20 տարեկան լապոտ ես դու, արա ես ինչի հասկանում, դու էրո եկայիշ ես, ինչ ես անում, Մուրադ։ Դուրս արի, դուրս արի, արա ես կը հորս արեմ, դուրս արի։
Բայց քանի օր է ես քեզ ասել եմ Արամինը լիատումներ հետևես, հա? Քանի օր է անց դու ինձ մի հատ ինֆորմացիա չես տվել ձեւի համար, ոչ մի բան չես արել։ Բայց ես զգում եմ, որ ինչ-որ բան ակատարում, դրանք ընտանիքով, ամբողջ ընտանիքով ինձ գժանոց են հասցնելու։ Հա, իրանել, տղուներ, վարկյան-վարկյան պետք է հետևես։ Սպասում եմ զանգի շուտ։ Հանգիս չեմ մորթել ու գնանաց։ Ինչ էիր ուզում ասիր։ Եվան, երեխայա, դու էլ գիտես։ Ինձ ես բացատրում։ Մուրադ, կապերս կտրել եմ անցյալի հետ։ Ունեմ ջունը մի քուր ունեմ։ Ես ինչ ես անում։ Հորս մահը իմ վրա թանկ է նստել։ Հորս մահից հետո ես խոսք եմ տվել, որ կյանք եմ վերադառնալու, որ այդ երեխու կողքն եմ ըլնելու, որ անտեր չեմ թողնելու այդ երեխուն։ Ես երկու հոգի ունեմ, Մուրադ, քեզ ու Իրան, բայց ես ինչ ես անում։ Ինչ որ դու կանես Եվայի համար, նույն բանն է ես կանեմ։ Տեսա ոնց ես անում։ Լսի, ուղղակի լսի, տունն է, մեկ է Եվան է կապ։ Ուզում ես ասես, քուրս է կախվել, վզից տասա։ Ես քո քրոջ ասեին, քեզ բան չեմ ասի։ Եթե քուրս չլիներ, կասեիր, չէ՞։ Լսի, Վահան, ու լավ լսի, դու իրավունք չունես իմ հետ սենց խոսալու, ու դու իրավունք չունես ինձ հարցեր տալ, որոնց պատասխանը դու գիտես։ Այս աշխարհում կան մարդիկ, ում որ ես իրավունք ունեմ բացատրություն չտամ։ Դու այդ մարդկանցից մեկն ես։ Դու չգիտես ինչ ա եղել։ Ես ինձ սխալ եմ պահել, շատ ջերմ եմ եղել, հիմա էլ եմ ջերմ, ուղղակի ինքեդուրի ձևը հասկացել։ Եթե դու ինձ փոխարեն լինեի, դու ի՞նչ հասկանայի ինչ ա կատարվում։ Ու դու հեկար հենց եմ աղբերս։ Ես ինձ ահավոր վատան ուզգում, որ հիմա ստիպված եմ քեզ ինչ-որ նման բաներ ասել։ Սարսափելի վատան ուզգում, ուզում գետինը մտնեմ։ Խնդրում եմ ուղղակի ինձ այսքան վատրության մեջ մի դիր։ Ասում երեխայա։ Աղջիկյան, ամեն ինչի մասին խոսեցիր, բացեն ինչ որ պետք է ասես, մի վախեցի, ասա։ Պապ, ես չեմ ուզում դու մտածես, որ ես առիթից օգտվում եմ, կամ որ հիվանդությունս պատճառ եմ դարձնում, որ իմ կապրիզը լինի, ոնց որ մաման ասում։ Ես էլ չեմ մտածում բանը։ Քո խոսքը ինձ համար շատ կարևոր է, ու երբ որ ես ուզում եմ նշանս հետ տա, ես մի ամիս չէի կարում քեզ դրա մասին ասեի, որովհետև նես չէ, որ մենակ իմ ասածը պետք է լինի, նաև ինձ համար կարևորը, որ դու չնեղվես, պապ։ Ինձ դուր չի գալիս խոսակցությունը, ինչ ես ասելու ասա։
Պապ, մուրադը կգամ։ Հետո։ Պապ, չես թողում խոսամ։ Որտև սկիզբը այնքան երկար է, որ ես հասկանում եմ, որ ինչ որ բան են չի։ Պապ, կարող ա քո սպասելիքները չարդարանան, կարող ա ինչ որ բան դուրը չկա, բայց ես երջանիկ եմ մուրադի կողքը, ու եթե դու ինձ ինչ որ բան հարցնես կամ ընտրության առաջ դնես… Ինչ։ Որ ընտրության առաջ դնեմ ինչ։ Ես քեզ էլ ոնց բացատրեմ, որ դու իմ համար շատ կարևոր ես։ Նստի տեղդ։ Այ աչքերիս։ Եվ այն օրը, որ հասկացել եմ, պատասխանատու եմ քո կյանքի համար, զրոյից փոխվել եմ, հա, սկսել եմ ուրիշ ձև ապրել, ավտոն կշելուցել եմ քո մասին մտածել, որ հանկարծարակ չքշեմ, շուտ տուն հասնեմ։ Դու այդքանը գոնե հասկանում ես, դու հասկանում ես, որ խնդրի մեջ եմ ընկել, էլի քո մասին եմ մտածել, որովհետև գիտեմ, որ տունը ինձ է սպասել։ Դու այդքանը հասկանում ես, Եվա, դու այդքանը հասկանում ես, դու հասկանում ես այսօր ինչ արեցիր, դու այսօր ինձ զրոյի հավասարացրեցիր, Եվա, զրոյի հավասարացրեցիր այսօր ինձ։ Դու չես հասկանում, որ ես… Ինչը հասկանամ, ես քո համար ամեն ինչ արել եմ, ամեն ինչ արել եմ, Եվա, որ դու հիմա քեզ ցենց պահես, դրա համար եմ ամեն ինչ արել, Եվա… Չեմ արել, Վահան… Խաբել ես, Եվա, դրանից ավել էլ ինչ պիտի անեիր… Ես ուղղակի ուզում էի… Ես տեսա դու ինչ էիր ուզում, ես տեսա դու ինչ էիր ուզում… Նայ աչքերիս, աչքերիս նայ, սրանից հետո ես եմ քեզ տանում ինստիտուտ, ես եմ բերում տուն, ոչ մի ընկերուհի, ոչ մի ինտերնետ, հասկացար, ու ես էլ քեզ պետք չի։ Դու ասում ես, որ իմ համար փոխվել ես, ուրեմն կարող ա Մուրադն էլ իմ համար փոխվի։ Այդ թեման ինձ համար կարևոր չի։ Ինձ համար ա կարևոր այդ թեման։ Ինչ ես ինձ ստիպում, որ ավելի կոպիտ խոսեմ քո հետ, նայ աչքերիս մեջ, դու քո համար պատմություններ ես հորինել, դու քո համար պատմություններ ես հորինել, իբր Մուրադը քեզ սիրում ա։ Չես խոսում։ Ինքն ա ինձ ասել, որ քեզ քրոջ պես ա վերաբերվում։ Խաբում ես։ Ինքն ինձ ասեց, որ քեզ սիրում ա քրոջ պես, Եվա, չես հավատում, զանգի հարցրա։ Սպասի, ինչ էիր ուզում անեիր, ինչ էիր ուզում անեիր… Ես վախեցա… Եկել էիր, որ ինչ անեիր… Վրույր ինձ ասեց, որ խոստով անել ա, ու ես… Վրույր ինչ են էլ հարցակննել… Ոնց, բայց ասեց… Անցի նստի ավտոն, անցի… Ես եկել, դրա համար ինձ կանչեցիր։ Չէ, պապ, եկել եմ, որ խնդրեմ։ Ինչ ա եղել։ Ուրեմն լսի, աղջիկ ջան,
Ես չեմ պատրաստում շանտաժի ենթարկվել։ Երբ որ դա իմ աղջիկն է անում։ Դու համար իմ կարծիքը ոչ մի բան չարժի, հա՞։ Դու ինձ ընտրության առաջ ես ականգնացնում։ Հանգստացի, խնդրում եմ, հանգստացի։ Պապ, ես ուզում էի, որ դու ուղղակի ուզում էիր ինձից առաջ ընկնել, ես չխոսեի հորդ հետ։ Ինչի մասին։ Մամ, գնա, գնա քո սենյակ։ Պապ, դու ասում էիր, որ իմ երջանկությունը շատ բաներից վեր է։ Գնա քո սենյակ։ Դու հանգիստ, խնդրում եմ, հանգստացի։ Պետ չի զարանալ։ Դու ուղղակի պետք է որոշես անել այն, ինչ դու ես ճիշտը գտնում։ Որոշես ու անես։ Ու այսօրվա գործը մի թող վաղվան։ Ճշտիրով այդ տղան։ Խնդրում եմ, այդ չհանձնարարես Արամին։ Մի հատ ուրիշ ելք գտի, խնդրում եմ։ Եթե ես քեզ տեսած չլինեի, եթե հետևիցը տեկած չլինեի… Արամ, հասկացիր, ես հիմա ամեն գնով փորձում եմ պաշտպանել Վրուրին։ Ինչ է իր անելու, ինչ է իր ասելու, հա՞, խնդրելու է իր։ Եթե բան հասնի նրան, որ Արգամը իմ անաճշմարտությունը ու փորձի վնաստալ Վրուրին, ես կասեմ, որ Վրուրը իր տղան է… Դրա համար էիր գնացել։ Վեր կաց! Ես քո հետ տենց եմ վարվել։ Արամ, կներես, կներես, խնդրում եմ։ Երբ որ դու մենակ էիր, ոչ ոք ձեռք չէր մեկնում քեզ։ Երբ որ ես քեզ ընտանիք տվեցի, քեզ ու երեխունին տուն բերեցի, դու հիմա սենց ես վարվում, դու… Որ ես քեզ ընտանիք տվեցի, դու խլում ես իմ ընտանիքը։ Չէ, Արամ, չէ, դու ինձ համար ամենակարևոր մարդ ես, ու տենց միշտ անինելու, խնդրում եմ ներիր ինձ։ Բա ինչ ես քեզ սենց սպանում, ինչ ես տարիներ շարունակ թաքցրելով Արգամը, հեր Ռուզան, դու ինչ ես սենց վարվում իմ հետ։ Ինչ էիր ուզում Արգամին ասեիրեն, շատ լավ իմանալով, որ այդ ասածդ կսպանի ինձ։ Որովհետև վախենում եմ, վախենում եմ, Արամ, վախենում եմ, որ Արգամը չի ների, ով մի քո վրա ձեռքը բարձրացրել։ Այսինքն, եթե նենց ստացվեր, որ ես լինեի Վրուիրի հայրը, դու էլի կասկացելու էիր, որ ես ի վիճակի չեմ պաշտպանելու տղուս, հա՞։ Չէ։ Դու էլի դիմելու էիր այս քայլին, ու մի պա մտքովաց անցելա, որ կսպանես դրանով ինձ, մի պա մտքովաց անցելա, որ Վրույրը իրան ոնց կզգար, ինչ էի անելու ես։ Դե պատկերացրու, այդ ժամանակ ոնց է իր Արգամի հետ միասին տրորելու ինձ էլ, Վրույրին էլ։ Արամ… Ես գնացի։ Ուշ կգաս։ Շատ ուշ, բավականին ուշ։
ես տուն չի եկել։ Ալո։ Ովա։ Միաթ հեռախոսը տուր վրովիտին։ Հեռախոսը գտել եմ, տաքսի մեջ էր։ Ոնց թե։ Որտեղ։ Արամ, ի՞նչ ա եղել։ Ասացա։ Արամ։ Խափում ես։ Ինչ գիտեի, ես քեզ ասել եմ։ Ոնց որ շատ պարզ եմ արտահայտվել անցած անգամ։ Ես չեմ հավատում, որ վրույդից տեղյակ չես։ Ինչ ես մտածել։ Հաջորդ քայլը ո՞րն է, ինչ ես անելու։ Հաջող։ Տեղը տասա, պիտի խոսանք։ Ինչ որ բան անհասկանալի էր քո համար։ Պարզ չեմ խոսացել։ Տանը տեղը գիտեմ։ Ես քեզ ոնց բացատրեմ, որ քանի շուտ է այս ամեն ինչի մեջից դուրս արի։ Ոնց ասեմ։ Մի ասեմ։ Բայց ես թվում այսօր չեն կարող հանդիպենք։ Բայց ես արդեն դուրս եմ եկել, դու ասել էիր, որ… Լավ, լավ, հեսա դուրս կգամ։ Մուրադ, թող այդ աղջկան։ Այ, հրամախ, որպես վերջացրում։ Ես քեզ քանի անգամ ասեմ, որ թող այդ աղջկան, գործ չունես, ուշա։ Դուրս գամ։ Ապեր, մի խոսա, բար չասես, ու չփորձես խղճիս վրա ազդես, չկարում, խիղճ չկա, մեռել ա։ Մի նեղվի դու, քերեն լավ մարդա, ու ասեմ, որ տատոյի համար կյանք կտա, ես էլ։ Ախար, տատևը մեզ համար լարև ուրիշ հարթությունը, ինքը միշտ պիտի լինի ամենալավ, սիրուն, ամենաբարձր, անհասանելի դիրքում։ Մենք տենց ենք մեծացրել է տերեխում։ Մեր ընտանիքի բոլոր անդամները տերեխում մենակ տենց գիտեն, տենց են տեսել։ Ոյթե հանկարծ մեկը փորձի նեղացնի տատևին, ինձ համար այդ կնշանակի իմ դեմքին խփել, իմ դեմքին։ Բայց որ անկեղծ ասեմ, ես տեսնում եմ, զգում եմ, որ դու այդ տղեն չես, դու նորմալ լուրջ մարդ ես երևում։ Սրճարանի մոտ կանգն եք ընտրում եմ։ Ա
Սպասենք, հա մարդ պետք ա գա։ Ասա։ Ես տանը չեմ, կասեմ, որտեղ եմ դուգես։ Արակացա, որովհետև ես քո ճանապարհին եմ։ Քեզ եմ հարցնում, հայրդ անընդհատ քեզ ա զանգել, հեռախոսդ կորցրել ես, ուր ես գնում կորում, ինչի տուն չես գալիս? Որ էլ դեմքդ չտեսնեմ, ոնց էդ նույն պատճառով է գնում եմ տնից. Մի անհանգստացի ու մի նեղացիլա, որ չեմ պատասխանում. Ասել եմ ենց հարմարողավ, ես կզանգեմ, պայման ավորվեցինք։ Հովը։ Հարմը։ Ինչ է։ Արի դրսում խոսենք։ Ներոնք են ուղարկել Մուրադ։ Չգիտեմ, հեզա խոսենք է գարկում։ Հավակում, որ ինչ-որ տեղ գնա։ Լսում եմ։ Ինստվ մայրեք ես շատ մաչելի բացատրեցի, թե ով ես դու։ Եթե թե բաստեղեր են մնացի, ասակ է լրացնեմ։ Սենց մինչև ուր, ինչքան, մի օր բոլորս էլ գնալու ենք, հարցի գիտես որնա, մեկին հիշելու են ցավով, մուսին ընդհանրապես չեն հիշելու, դուք բոլորդ ձեր երեխեքին պատմելու եք, թե ինչ է կարել, դուք ձեր բերանով, որ ձեր երեխեք համաչ են ձեր երեզման ինգան, ձեր անունից փախնեն, այդ կլինի հենց այդ քո ասած օրը։ Իսկ թե որ տեղա տղետ, ես չգիտեմ։ Չէ, բայց մի քիչ առաջ իրար հետ էին խոսում, ու ոնց հասկանում կռվում էին,
Սպասել եմ։ Սահակ, ես եմ, ինձ շտապ ինվորմացիա պետք, շատ շտապ։ Ես չեմ հասկանում ինչ ակատարվում, ինչ է եկել ու գնացել։ Ուղակի ուրիշ բան ունենք ընարկերում։ Հսի ես, ասել է, որ մտածես, բայց ճիշտ ասած չէի սպասում, որ զանգես։ Էլինանա։ Նականջոտի շպրտի մի կողմելի։ Մաման հաստատ իրանան ընթա ձանգելը, դանամ ինչ ասում։ Ասա։ Ես գիտեմ, որ չես ուզում ձայնեց լծել, ու հիմա առավել եվ չես ուզելու, բայց ես ուրիշ տարաբերակ չունեի։ Ինչ ես արել։ Մամա դնոր մեր տանն էր, ու ես ասել եմ, որ այսօր քեզ բաժանմունքից եմ վերցրել տուն տարել, ու ասել եմ, թե ինչի համար ինձ ես տարել։ Ինչ է եղել։ Տաթև ինչ է եղել։ Էլինան ասել է մամային, որ ես բաժանմունքում եմ եղել, քո հետ, ու ես վստահ եմ, որ մենակ հետ չի ասել, ես չի գիտեմ ինչ լինել։ Ամեն ինչ արեք, որ չհանդիպեն։ Դու ինչ-որ կոնկրետ բան գիտես, որ մենք չգիտենք։ Ոչ մի կոնկրետ բան չկա, բայց Տաթևը հասա ավելիին է արժանի։ Ես չգիտեմ, ինչի է ինքը երջանիկ խաղում, ինչի է տղայից պոկ չի գալիս, բայց ես էլ չեմ կարողանում տեսնում, ոնց է ինքը տանջվում։ Ինչի համար, Տաթև, ինչի համար։ Ես չգիտեմ, ով ես դու, ու ինչ ես անընդհատ ինչ-որ բաներ թաքցնում։ Ես կարող էի վախենալ քեզանից կամ քո հետ լինելուց, բայց ես հաստատ գիտեմ, որ եթե ես հիմա գնամ տուն, մենք էլ երբեք չենք հանդիպելու, ու ես ամենաշատը դրանից եմ վախենում, քան են մնացած բացահայտումներից, որ պետք է լինեն դեռ։ Ես մնում եմ քո հետ հիմա, կամ եթե գնում եմ տուն, մենք էլ չենք հանդիպել։ Ես վստահ եմ, որ պապային էլ ոչ մի բան չի ստիպելու, որ ինքը համաձայնություն տա մեր հարաբերություններին։ Ես սպասում եմ քո խոսքին։